Աղջիկներ ջան, դուք ասում եք՝ ես իրա համար երեխա եմ ունեցել։ Ես իրա համար տներն եմ մաքրում։ Ես իրա ծնողներին եմ նայում։ Եթե ինքը չլիներ, դու երեխա ունենալու էիր։ Եթե ինքը չլիներ, դու տուն չէիր մաքրելու։ Մաքրելու էիր, ճաշ էիր եփելու, շոր էիր լվանալու, չէ՞։ Ապրելու համար դա անհրաժեշտ է։ Եթե ինքը չլիներ, դու մեծերին չէիր հարգելու, հարգելու էիր, չէ՞։ Տղաներ, ես իրան երեխա եմ պարգևել։ Ես իրան գումար եմ բերել, որ այդ ամեն ինչը մաքրի, դասավորի, եփի։ Ես իրա կյանքում ես եմ, բա իմ ծնողներին պիտի հարգի։ Դուք հասկանում եք, մենք ինչքան ենք իրար հետ կապված։ Դուք տեսնում եք, որ մենք առանց իրար չենք կարա ապրենք։ Մարդը ստեղծվել է զույգ։ Մենք պետք է իրար կողք լինենք։ Կանայք առանց տղամարդկանց չեն կարող, տղամարդիկ առանց կանանց։ Դե եկեք իրար գնահատենք, իրար փայփայենք եւ սիրենք իրար։ Գիտեք, որտեղ սեր կա, այնտեղ ոչ մի հարցեր չկան։ Մի թույլ տվեք, որ հարցերը մտնեն ձեր արանքը, որովհետեւ սերն է ամենակարևորը։ Փայփայեք, պահեք ձեր սերը։